Ներկայացնում ենք չորեքշաբթի հոկտեմբերի 9-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերքել է ԶԼՄ-ներում շրջանառվող տեղեկություններն այն մասին, որ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հեռացվել է աշխատանքից։ Անհեթեթ լուրեր են, նշել է նա, պատասխանելով լրագրողների հարցերին, ինչ անել երկու տնտեսական հեղափոխություն, ընկալումը եւ գործարկումը խորհրդաժողովի շրջանակում։ Նշենք, որ այսօր իրականում AM կայքը տեղեկացրել էր, որ վարչապետն աշխատանքից ազատել է Դավիթ Տոնոյանին։ Հայաստանի երկրորդ նախագահ մարտի 1-ի գործով որպես մեղադրյալ անցնող Ռոբերտ Քոչարյանը վիրահատվել է Իզմիրլյան բժշկական կենտրոնում։ Այս մասին հաղորդում է Ազատություն ռադիոկայանը հղում անելով բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանին։ Չարչյանը նշել է, որ չի կարող ասել, թե ինչ վիրահատություն է տեղի ունեցել, քանի որ դա անձնական հարց է։ Միաժամանակ նա ընդգծել է, որ չի կարող ասել, թե Քոչարյանը երբ դուրս կգրվի հիվանդանոցից։ Չարչյանը նշել է, որ Քոչարյանին վիրահատել են առավոտյան, վիրահատությունը բարեհաջող է անցել։ Հիշեցնենք, որ նախկին նախագահը նախորդին տեղափոխվել էր Իզմիրլյան բժշկական կենտրոն, միջ այդ նա մի քանի անգամ հետազոտվել էր կենտրոնում։ Ռեալիթի շոուի աստղ եւ բիզնես լեդի Քիմ Քարդաշյանը չորեքշաբթի հյուրընկալվեց կառավարությունում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ընթացքում քննարկվեց բիզնեսում կանանց դերը։ Ողջունելով հայտնի աստղի այցը Երևան, վարչապետը շնորհակալություն հայտնեց նրան Հայաստանի եւ հայկական մշակույթի massայականացման մեջ ներդրած ավանդի համար։ Շատ ուրախ եմ ընդունել ձեզ իմ գրասենյակում, ինչպես նաև նրա համար, որ մեր երկիր այցելելը ձեզ համար սովորական բան է։ Շատ ենք կարևորում Հայաստանի շահերն առաջ տանելու ձեր պատրաստակամությունը։ Հավատում եմ, որ դուք լուրջ ավանդ ունեք այն մեծ հետաքրքրվածության գործում, որ գոյություն ունի աշխարհում Հայաստանի նկատմամբ, ասաց Փաշինյանը։ Նա ընդգծեց, որ Հայաստանի գործող կառավարությունը մեծ նշանակություն է տալիս երկրի հնարավորությունների ընդլայնմանը։ Քարդաշյանն իր հերթին հայտնեց, որ WCIT 2019-ի իր ելույթով ցանկացել է եւս մեկ անգամ ընդգծել ժամանակակից աշխարհում կնոջ դերը։ Շատ ուրախ եմ տեսնել, թե որքան մեծ է կանանց մասնակցությունը Հայաստանի կյանքին, ասաց նա։ Ի պատասխան դրան Փաշինյանը նշեց, որ կառավարությունն օժանդակում է երկրի տնտեսության մեջ կանանց ներգրավվածությանը, ինչպես նաև նպաստում հայ բիզնես լեդիի կերպարի ստեղծմանը։ WCIT 2019-ի ընթացքում Քարդաշյանը ցանկություն է հայտնել հայաստանյան ծաղիկների բույրով օծանելիք ստեղծել, ինչպես նաև հետաքրքրվածություն է հայտնել Հայաստանում բիզնես վարելու հարցով։ Հանդիպման ավարտին Փաշինյանը Քարդաշյանի հետ սելֆի է հրապարակել գրելով. «Քիմի հետ պայմանավորվեցինք, որ ինքն ավելի հաճախ կգա Հայաստան»։ System of a Down հայտնի ռոք խմբի մենակատար Սերժ Թանկյանը հայտարարեց Երևանում կայանալիք համերգի մասին։ Թանկյանը Երևանում է WCIT 2019 կոնգրեսի շրջանակում։ Հաջորդ տարվա հունիսին System of a Down-ը կգա Երևան։ Մենք աշխատում ենք այդ ուղությամբ։ Համերգը կկայանա եվրոպական շրջագայության շրջանակում, ասաց Թանկյանը։ Նա ավելացրեց, որ ներկայում ընտրվում է համերգի վայրը։ System of a Down-ի վերջին համերգը կայացել է Երևանում 2015 թվականի ապրիլի 23-ին հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի կապակցությամբ։ Հայպետ Հիդրոմետը ներկայացնում է առաջիկա օրերի եղանակի կանխատեսումը։ Եվ այսպես հոկտեմբերի 9-ից 11-ը, 12-ի գիշերը 13-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ, հոկտեմբերի 12-ից երեկը շրջաններից գալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ, քամին հարավարևելյան 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 12-ից երեկը և 13-ին աստիճանաբար կնվազի 4-ից 5 աստիճանով, հոկտեմբերի 9-ից 13-ը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Մայրաքաղաքում այսօր հոկտեմբերի 9-ին ցերեկային ժամերին սպասվում է 27-29, գիշերը +11, +13, վաղը ցերեկը կանխատեսվում է +27-ից +29, գիշերը +11, +13 աստիճան տաքություն։